որ բոլորը բոլորի առաջ հիմնադրամը բաց է փոխանցումների առումով եւ ոգևորության կանոնը կարող է փոխանցումներ անել։ Ձեզ համար անձամբ գումարի ծագումը նշանակություն ունի, այսինքն չի բացառվում, չէ՞, որ այս գումարները օրինակ պետք բյուջեից գողացված միջոցներ են։ Շնորհակալություն։ Եթե պետք բյուջեից գողացված միջոցներ են, ավելի լավ է, թե փոխանցում են եւ ծառայեցնում են պետության եւ պետության քաղաքացիների միապե։ Գումարի ծախումը անձնապես ինձ համար կարճ չունի, որովհետեւ ես կարծում եմ, որ գումարը երբ որ մեզ հասա, կարճ չունի ինչ ձեռով է հասել նրա ձեռքով մեզ է փոխանցում։ Մենք միևնույնը ծառայեցնելու ենք ամենաբարի, ամենաճիշտ, ամենաօգտակար նպատակների վրա համար անձամբ ուզում եմ, կարևոր չէ, որովհետև այդ գումարը եթե որևէ ձևով են հասել ինչ-որ մեկին, եթե մնա իր մոտ, ավելի օգտակար չի լինի, քան եթե նա հասնի մեզ, հաստատ այդ առումով կարող են վստահեցնել։ Բայց կան նաև բանկային հարաբերություններ, որ բանկերը իրենք են ստուգում, կենտրոնական բանկն է ստուգում, թե այդ գումարը հատկապես այլ երկրներից արված փոխանցումները ինչ ծախում ունեն եւ այլն եւ այլը, ինչին մենք ենթարկվում ենք պարզապես, եթե նման խնդիր առաջանում, մենք ոչինչ անել չենք կարող, եթե կասկած էլի որևէ ծախում կամ գումարը որևէ բանկ ինչու ցույց չի տալիս կամ փոխանցումը, այդ դեպքում մենք անելու չունենք։ Անձամբ իմ տեսակետից ոչ, այո։ Փոքրիկ միակ չնչին այդպիսի դեպք ունեցել են, որ փոխանցումը կասկածելի եղել, շատ դետալները լավ չեն իրապետում, բանկը խնդիր է առաջացրել։